Խեց գետին, խնամք, ընտանիք, հարմարավետություն, ինտուիցիա։ Խեցգետինը ջրային նշան է և ինչպես ջուրը, նա էլ երբեմն հանգիստ է ու մեղմ, իսկ երբեմն ուժեղ ու բորբոքված։ Նա խուսափում է կոնֆլիկտից, բայց եթե խոսքը վերաբերում է իր սիրելիներին, կպաշտպանի առանց վարանելու։ Սա ջրային նշաններից ամենախիզախն է։ Նրա լեզուն սիրտն է, հույզերը խորն են, իսկ հոգատարությունը բնական։ Առանց սիրո խեցգետինը չի կարող։ Նա սիրում է այն ամենը, ինչ կապ ունի տան, ապահովության ու հարմարության հետ։ Եվ երբ իր տարածքում է, կարող է դառնալ ղեկավար, ստեղծող, կառուցող։ Խեցգետինը հաճախ խոցելի է, երբեմն քմահաճ կամ չափազանց զգայուն, բայց դա նրա ջրային էությունն է, նրա ուժը հենց սրանում է։ Խեցգետիններ, այս տարին ձերն է, ձեր կողքին է տիեզերքը, ձեր ներսում մեծ ուժ ու սեր կա։ Շուտով կտեղադրեմ ձեր կանխատեսումը, բայց մինչ այդ հիշեք, ձեր տունը հենց ձեր սրտում է, և դուք արդեն ունեք ամեն ինչ։